Ողջույն, ես Մանանն եմ, եկեք միասին պատրաստենք խճանկարը։ Դրա համար մեզ հարկավոր են գունավոր թղթեր կամ սպունգե ֆոմ, ստվարաթուղթ, մկրատ, վրձին, սոսինձ և մարկեր։ Սկսեցինք! Ստվարաթղթի վրա մայրիկներին խնդրում ենք ուրվագծել թիթեռնիկ։ Նախորդ գունավոր ֆոմը մանրացնում ենք և լցնում տարբեր տարաների մեջ։ Վրձնով սոսինձը տարածում ենք թիթեռի միայն մի հատվածի մասով։ Ու արագ սոսնձոտ մասի վրա գունավոր մասնիկներն իրար կողք շարում։ Եվ այսպես շարնակում ենք մինչև թիթեռը լցվի։ Թողնում եք սոսինձը չորանա, իսկ ներքևում գրում մեր անունը, ինչպես բոլոր հայտնի նկարիչները։ Ինձ մոտ այսպես ստացվեց, դու էր պատրաստիր, նկարիր ու գցիր այս նյութի տակի մեկնաբանությունների մեջ։